Առաջին ալիքի եթերում ականատեսն է իրական պատմությունների, իրական հերոսներով։ Բարի օր, մենք ենք ձեր հեռուստահարթակը, հեռուստատեսության սուր աչքը։ Իրական սկանդալային պատմությունների, գաղտնի նկարահանումների, լրագրողական բացահայտումների օրը շաբաթն է։ Մեր հերոսները խոսում են այն մասին, ինչի մասին մյուսները նախընտրում են լռել։ Ըստ ավանդույթի ու ինչպես ընդունված է, ականատեսը ոչ միայն խոսում է, այլև ցույց տալիս։ Այսօր մենք ձեզ ցույց կտանք։ Փակ դրան արջեր։ Այսօրվա մեր ականատեսը մայրաքաղաք է եկել, որ լրագրող դառնա։ Ականատեսի նկարահանումները բացահայտեցին, որ այդ երազանքը նա կարող է իրականացնել։ Մեր ականատեսը ունի լրագրողին հատուկ բացառիկ շնորհք։ Նրա հետ անկեղծանում խոսում են նույնիսկ անծանոթ մարդիկ։ Գուցե գաղտնիքը ժպիտն է, որից երբեք չի բաժանվում։ Նախքան իրական պատմությունը ներկայացնելը, այն մասին, թե ինչ է սիրում, ինչից է վախենում ու ինչ է երազում նա, այսօրվա ականատեսը։ Այսօրվա մեր ականատեսը ծնվել է Գորիսում, բայց երազանքի քամին նրան Երևան հասցրեց։ Եկել է մայրաքաղաք, որ լրագրող դառնա։ Բայց պրոֆիլից ես համարգեշ։ Դասից ազատ ժամանակ հարցազրույցի գործնական պարապմունքները փորձարկում է այգու պապիկների վրա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, ինձ դուք։ Ուսանողական տարիները լավ են անցնում, չհաշված փոքրիկ վախերը։ Քաղաքում ապրելը դժվար բան է եւ հատկապես վտանգավոր, երբ գիշերն է գալիս։ Ճիշտ է, գիշերը մենակ չենք ունենում, գիշերը եղբայրս գալիս է աշխատանքից։ Համալսարանն ավարտելուց հետո գյուղ է վերադառնալու, դրա համար հաստատ որոշել է չսիրահարվել քաղաքի տղաներին։ Քաղաքում մարդիկ մի տեսակ սառն են։ Մարդկանց վերաբերմունքը, կարծում եմ, շատ ավելի տարբերվում են լեռնային ժողովրդից։ Ականատեսի պատմությունը լսելուց առաջ լսենք նրան բլից հարցեր։ Ազատ ժամանակ գիրք եմ կարդում։ Իմ տեղը Խնձորեսն է, որտեղ ծնվել եմ, մեծացել եմ։ Իմ կարկախոսն է, խոսեք իմ մասին ինչ կկամենաք, բայց իմ փոխարեն երբեք մի խոսեք։ Ինձ համար կարևոր է արժանապատվությունը, նախ եւ առաջ։ Կարող եմ այն, ինչ կարող եմ։ Երբեք սուտ չեմ խոսի։ Սաթենիկ Ասատրյան, 21 տարեկան, մեր ամենամարդամոտ ականատեսը։ Այսօրվա պատմությունը ժողովրդական մի խոսքի ճիշտ ապացույցն է։ Ամուսնությունը չկտրած ձմերուկ է։ Ամուսնանալուց առաջ գայանեն տուն ուներ, գումար, լավ բարեկամություն։ Ամուսնացավ ու հարս գնաց ոչ աղքատ ընտանիք։ Ձմերուկը կտրվեց ու ամեն ինչ փոխվեց, երբ երեխայի հայրը մահացավ։ Սկեսուրը հողի նոր հանձնած որդու հիշատակը այնքան հարգեց, որ նրա 12-ամյա երեխային, որը նաև հաշմանդամ է, դուրս վռնդեց տնից։ Դուրը չի բացում նույնիսկ հիմա, երբ օրենքով ապացուցված է, որ տունը ժառանգությամբ առաջին հերթին անցնում է հանգուցյալի աղջկան։ Որդու մահից հետո գայանեի սկեսուրը շուտ ուշքի եկավ, պահը չկորցրեց ու ամուսնուն հողի նոր հանձնած հարսին հաշմանդամ թոռան հետ վռնդեց տնից։ Մայր ու աղջիկ այժմ ապրում են խոնավ ու կիսաքանդ ավտոտնակում, որտեղ ուզած չուզած պետք է բարեկամանալ առնետների հետ։ Մինչև այդ տատնու հորեղբայրը առանց խղճի խայթի թոռան բաժին տունն էլ են վայելում։ Շատ վաղուց ես լսել էի Տիկինգանեի ընտանեկան դժբախտ պատմությանը, իսկ վերջերս ականատեսի աչքերով նկարահանող խմբի հետ առիթ ունեցա ներկա գտնվելու նրա տանը։ Գնացի և սարսափելի էր, ինչ ապրում է նա ավտոտնակում, ասել է թե տանը, իսկ կողքը ապրում է իր հորեղբայրը, փոքրիկի հորեղբայրը, ի տարբերություն իր տան հորեղբորդունը շատ ավելի մեծ է, հսկա երկնաքեր։ Օրինական ժամկետում ու ինչպես կարգն է, գայանեն դիմում է նոտարին, որ աղջիկը հորթողած ունեցվածքից բաժին ստանա։ Տատնու հորեղբայրը նոտարական գրասենյակ չեն ներկայանում ու հայտարարում են, որ իրենց որդին զավակ չունի։ Առանց ԴՆԹ-ի ու որևէ ապացույցի նոտարիատում ժառանգության իրավունքը մերժում են։ Տատիկը էլի նորից հրաժարվում է տունը տալ փոքրիկին։ Պաճառաբանելով նա պաճառաբանում է մի շատ սարսափելի բան, ասում է, որ այդ փոքրիկը ամենևին էլ իր որդու զավակը չէ։ Սակայն Տիկինգանեն ասում է, որ ես ոչինչ թաքցնելու չունեմ, ոչինչ չեմ կարող, ոչինչ ապացուցելու չունեմ, որովհետև ես հստակ գիտեմ, որ ինքը իմ ամուսնու դուստրն է ու
Ուղղակի պարտավոր են նրանք տալ, գոնե այն բանի համար միթե նրանք չեն տեսնում, թե ինչ պայմաններում է ապրում փոքրիկը։ Տատասնում, ես կասկացում եմ ինքը իմ երեխանա թե չի, բայց ինքը շատ խելացի կանանցից է, բոլորը գիտեն ամբողջ փողոցը, որ եթե ինքը կասկածեր, գոյություն ունի այսօր այնքան հեշտ է ՏՆԹ-ը եւ այլը եւ այլը եւ այլը։ 2007 թվականին երկար քաշքշուկից հետո Գայանեն ստանում է ժառանգության իրավունքը։ Դատարանը ընդունում է, որ տան մի մասը երեխային է, բայց չի պարտադրում, որ երեխային այդ տանը բնակեցնեն։ 2007 թվականի տվյալներով փոքրիկ Արմենուհին ժառանգել է տունը, սակայն արդեն 3 տարի է, ինչ փոքրիկը եւ իր մայրիկը բնակվում են ավտոտնակում, որովհետեւ տատը հրաժարվում է տունը տալ փոքրիկին, նա այժմ ապրում է իր միջնեկ որդու հետ, այսինքն փոքրիկի հորեղբոր տանն է ապրում։ Այս մարդը 2007-ից է խրժարանք, ու փակ այդ դուրը մեր առաջ, ինչի համար։ Գործի լուծումը առաջին աճանի դատարանը վերաքննիչին է փոխանցում, հետո հակառակը, հետո էլ գործը վճռաբեկին է հասնում։ Իրենց իրավաբանը միշտ վերջում է անում, ձգում, թե որքան կկոտորվենք, կապրենք, այդ ինչքան ուժեղ գտնվենք, դա աստծուն թողնենք։ Նրանք ստիպված են եղել նույնիսկ վաճառել իրենց գազօջախը, վաճառել իրենց հեռուստացույցը, որպեսզի կարողանան հոգալ թե կոմունալ ծախսերը, թե վարձակալած բնակարանի վարձը տան։ Իրոք շատ սարսափելի էր տեսարանը, որ ես նկատեցի, թե նրանք ինչպիսի ցավագին պայմաններում են ապրում ու ինչքան ուժգին է գտնվում Տիկինգանեն, որ կարողանում է պայքարել առողջ բանականության տեր մարդկանց հետ, որոնք բացարձակապես չեն գիտակցում, որ նման արատով փոքրիկը ապրում են նման խոնավ պայմաններում, իսկ իրենք բնակվում են երկնաքերում։ Ու ինքը ինձ էս գրկում է, բոլորը լաց էին եղել, բոլորը ասում են՝ «Վայ, տատը հանկարծ մտնի էս փողոց, չգիտենք ինչ պիտի անենք»։ Ասում մի արեք, ոչինչ, երևի Աստված ավելի զորեղ կգտնվի իրա։ Արմենուհին հաշմանդամ է, նրան այսպես թե այնպես հասնում է ժառանգության պարտադիր մաս, որը հրաշքով փրկված երեխայի ձեռքից անօրինաբար խլել են։ Երեխան ապրում է ավտոտնակում, որտեղ նույնիսկ լողանալու պայմաններ չկան, անկողինն էլ անձրևաջրի մեջ կորած։ Երբ լավ առատ ալինում, այսինքն սելավ, որ մեր ժողովուրդը ասում է, այդ ժամանակ մենք մի 5 օր գոնե պիտի դեռ կաթիլները անձրևի այդ ջրերը հավաքենք, թափենք։ Միայն այն փաստը, որ փոքրիկը դժվարությամբ փորձեց բացատրել, բայց այնքան հետաքրքիր էր, որ փոքրիկ Արմենուհին ամեն ինչ հասկանում էր, նա ամեն ինչ գիտեր, շատ դժվարությամբ փորձում էր պատմել, թե ինչ է իր տատիկը փորձում անել, բայց ասեց, որ երբ իմ տատիկին ես տեսնեմ, անպայման կգրկեմ, որովհետև նա իմ տատին է։ Ռոպեներ հետո ականատեսի պատմության ամփոփումը։ Ականատեսի աչքերով նկարահանող խմբի հետ առիթ ունեցա ներկա գտնվելու նրա տանը։ Իրավաբան փորձագետը արդեն կատարել է վերլուծությունն ու ինչ անել այս իրավիճակում։ Կա հորեղբայր ընդհանրապես որպես ժառանգ, թե չէ։ Ժառանգությունը ընդունելու համար պետք է դիմել ծնողի մահից հետո 6 ամսում։ Ականատեսի աչքերով